4 Range Rover Evoque մակնիշի ավտոմեքենաներ, ավելի քան 600 միլիոն, Vivaro։ Բարի լույս, առաջին լատվականի ուղիղ եթերում մամուլի հետ սուրճ հաղորդաշարն է, հյուրընկալել եմ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Կոստանյանին։ Բարի լույս։ Բարի լույս։ Սկսենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի առավոտյան ուղիղ եթերից, որտեղ նա անդրադարձավ ապրիլ 24-յան միջոցառումներին, շնորհակալություն հայտնեց միջոցառումների կազմակերպիչներին եւ նշեց, որ իրենք իրագործել են ճգնաժամը որպես հնարավորություն թեզը։ Առասարակ այս տարվա միջոցառումները բավական տպավորել էին հանրությանը, ընդդիմությունը եւս տպավորված էր եւ ինչպես է վերաբերվում այն հայտնի շրջանակներին, որոնց կողմից այս թեման եւ այս ամենը օգտագործվեց որպես քաղաքական դիվիդենտներ շահելու միջոց։ Մենք տեսանք, թե ինչպես էին փորձում բարձրանալ Ծիծեռնակաբերդ, շատ լավ իմանալով, գիտակցելով, որ դա արգելված է։ Առասարակ ձեր տպավորությունները։ Անկեղծ ասած չեմ լսել այսօրվա ուղիղ եթերը վարչապետի, բայց ինքս էլ կցանկանայի շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, իրավի բավականին լավ էր կազմակերպված, նաև այն մասնակիցներին, ովքեր որ հեռակա առցանց ձևով կարողացան պատշաճ կերպով իրականացնել թե գեղեցիկ կատարումները, դասական երաժշտության եւ տարատեսակ մնացած բոլոր միջոցառումները, որը իրականացվեցին ապրիլի 24-ին, իրոք սա շատ տարբերվող ֆորմատ էր նախորդ տարիների համեմատ եւ կարելի ասել նաեւ նորարարական մոտեցում էր, այս առումով շատ գեղեցիկ էր, լավ էր եւ բոլորին շնորհակալություն եմ հայտնում։ Ինչ վերաբերում է տարբեր օղակներին քաղաքական դիվիդենտներ շահելու տեսանկյունից, գեղեցիկ չէ բնականաբար, այն էլ ապրիլի 24-ի 1915 թվականի ցեղասպանության ոգեկոչման օրով նման իմ կարծիքով դա ավելի շատ բեմականացման էր նման, որովհետև շատ լավ կաջ գիտակցելով, որ արտակարգ իրավական ռեժիմը, արտակարգ դրությունը հայտարարվել է, որ արդեն ապրիլի 21-ից փակ են ճանապարհները եւ դեպի Ծիծեռնակաբերդ տանող ճանապարհը եւս, այնուամենայնիվ որոշ օղակներ կազմակերպել էին քննադատել, այստեղ չեմ ուզում, որովհետև քաղաքականության մեջ տարբեր սցենարներ եւ տարբեր մոտեցումներ կան տարբեր քաղաքական օղակների կողմից, իմ կարծիքով գեղեցիկ չէր հենց այդ օրը։ Ինչ տեղի ունեցավ, պետք է մենք որոշակի այսպես ասենք դասեր քաղենք եւ փորձենք զերծ մնալ նման դրսևորումներից։ Մեր կողմից որպես քաղաքական ընդդիմություն թերևս միակ քննադատական առիթը եղավ, որ մենք առցանց տարբերակով տեսանք, թե իշխանության ներկայացուցիչների հիմնականում հնարավորություն ունեցան հարգանքի տուրք մատուցելու Ծիծեռնակաբերդում, ընդդիմությունը երբեք չի նեղանում, ընդդիմությունը միայն արձանագրում է որոշ բաց թողումներ, որոնք որ նկատվում են իշխանության կողմից։ Նեղանալու խնդիր չկա, որովհետև Ծիծեռնակաբերդ տանող ճանապարհները միշտ բաց են եւ ընդդիմությունը ցանկացած առիթի դեպքում հնարավորություն ունի, սակայն այդ օրը որպես սիմվոլիկ օր նաեւ ներկայացուցչական առումով ավելի լավ եւ ճիշտ կլիներ, որպեսզի ազգային ժողովից, թեկուզ խմբակցություններից որոշակի սահմանափակ քանակով падգամավորներ եւս ներկայացված լինեին, հատկապես նաև առիթ եղավ որոշակի ոչ քաղաքական անձանց մուտքը այնտեղ, որը բավականին բուռն քննարկումների եւ քննադատությունների առիթ հանդիսացավ, այնուամենայնիվ կարծում եմ հետագայում կարելի է հաշվի առնել, որ այս առումով արարողակարգային բաց թողումներ չլինեն։ Ամեն դեպքում սա առաջին անգամն էր եւ հետագան արդեն ցույց կտա, որ ավելի կկատարել գործող միջոցառումները։ Վերադառնանք մեր, այսպես խնդիրներին, վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտնի ուղիղ եթերին, որտեղ նա առանձնացնում էր հիասթափվածների շրջանակը, դուք որ շրջանակի մեջ եք։ Դուք ասել եք նկատում եմ ընդդիմությունը կարծում եմ որևիցե շրջանակ, կարծում չէ, այդպես էլ կա, որևիցե շրջանակում հիասթափվածների չի ներառվում, որովհետև այսպես ասենք, 2 տարի առաջ բոլորիս հայտնի հեղափոխական դեպքերի տեղի ունենալուց հետո մեր հիմնականում քաղաքացիների մոտ որոշակի սպասումներ են ձևավորվել եւ այն մարդկանց մոտ ում մոտ որ ձևավորվել է սպասումներ բնականաբար
դրանք չարթանալու դեպքում պետք է որոշակի հիասթափություններ հետևեին։ Մեզ մոտ այդ հիասթափությունները չկան, որովհետև մենք ավելի քաղաքական տեսանկյունից ենք իրերին նայում, քաղաքականապես ենք դատում եւ վերլուծում եւ սպասումներ չենք ձևավորվել։ Հետևաբար եւ հետևապես որևէ հիասթափություն չի կարող լինել եւ որևէ շրջանակի չենք պատկանում։ Մենք մշտապես բոլոր այն խնդիրները, որոնցից այսօր իրականում մեր քաղաքացիները դժգոհում են, այդ խնդիրների շուրջ մշտապես բարձրաձայնել ենք, մշտապես մատնանշել ենք, որ օրինակ կան հարցեր, որոնք որ իշխանությունը իրագործում է, որպես քաղաքականություն կամ ռազմավարություն, դրանք հետագայում խնդիրներ են առաջացնելու, կան իրողություններ, որ իրագործվել են, որոնք մատնանշել ենք եւ որոնք էլ հիասթափություն են առաջացրել։ Եթե այս համատեքստում ամփոփենք հեղափոխությունից 2 տարի անց էլ, ինչ հաջողվեց անել իշխանություններին այն ամենակարևոր ձեռքբերումները, հենց կողքի աչքից, անդիմության աչքից թեկուզ եւ ինչ չի հաջողվել անել, որը որ պետք է արվեր։ Իրականում տեսեք, չէի ուզի առանձնացնել ինչ-որ հատուկ միջոցառումներ, որոնք իրականացվել են եւ որոնք հաջողություն են ունեցել, ընդհանուր այս իշխանության վարած քաղաքականությունը արդեն իսկ փոփոխություն է։ Այսինքն մենք տեսնում ենք իրողություններ եւ դեպքեր, որոնք նախկինում չեն եղել։ Այս տեսանկյունից այո, այս իշխանությունը կարողացավ փոփոխել այնպես, որ եւ ակտիվացավ քաղաքացիական հասարակությունը եւ մեր ապաթիայի մեջ գտնվող հասարակության այն շերտը, որոնք տարիներ շարունակ երբևիցե չէին հետաքրքրվել քաղաքականությամբ, իսկ այսօր այո, դարձան եւ պահանջատեր եւ նաեւ ակտիվ են, հետաքրքրվում են քաղաքականությամբ։ Ես մի օրինակ բերեմ, նույնիսկ իմ ծանոթ հարազատ բարեկամների շրջանում մարդիկ, որ նույնիսկ եթե հարցնեին օրինակ հանրապետության նախագահը ով է, այդ բանը չէին իմանա։ Իսկ այսօր բոլորը մեզանից շատ ավելի լավ տիրապետում են։ Այս առումով այո փոփոխություններ կան եւ այս իշխանությունը կարողացել է արտնացնել պահանջատեր քաղաքացու ոգին։ Իսկ բաց թողումների հետ կապված ինչ կասեք։ Բաց թողումները իրականում շատ են, բաց թողումները շատ են եւ դրանց շուրջ պարբերաբար ցանկացած լիագումար նիստերի ընթացքում հնարավորինս ընդդիմությունը մշտապես բարձրաձայնում է, փորձում ենք մեր կառուցողական առաջարկներով հանդես գալ, այսինքն ոչ միայն արձանագրում ենք, որ օրինակ որոշակի ոլորտներում թե սոցիալական, թե էկոնոմիկայի, թե տարատեսակային, մշակութային, կրթության եւ այլն ոլորտներում արձանագրում ենք եւ բողոքում ենք, որ խնդիրներ կան, այլ փորձում ենք նաեւ մեր առաջարկները, ալտերնատիվ առաջարկներ անել, օրինակ տվյալ խնդիրը, որը տեսնում ենք, ինչպես կկարողանանք լուծել եւ դա իմ կարծիքով ճիշտ է եւ նորմալ է, որովհետեւ ցանկացած ընդդիմություն, այսպես ասենք, պոտենցիալ նաև իշխանություն է ապագայում եւ եթե մենք այս պահին չկարողանանք իրական տեսնել բոլոր այն խնդիրները եւ ունենալ դրանց լուծումները, հետագայում մենք օրինակ կկանգնենք այնպիսի լուրջ մարտահրավերների առաջ, որոնք ուղղակի իշխանությունը ձախողման կտանեն։ Բայց իշխանությունը ոչ միշտ է ընդունում ձեր առաջարկները եւ շատ հաճախ անվանում է, որ կառուցողական չեն եւ նաեւ մեղադրում ձեզ, որ դուք հաճախ եւ նալին եք խփում, եւ մեխին եք խփում, եւ ճգնաժամային իրավիճակներում չեք օգնում իշխանությանը։ Այ հարց, ինչու եք խանգարում իշխանությանը։ Այսպես ասենք, թող դա լինի ամենա լավ վատագույն խանգարելու հանգամանքը, բայց դա խանգարել չէ։ Իշխանության տրված առաջարկները մշտապես ամենայն դեպս Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից եղել են կառուցողական։ Բնական է, որ իշխանությունը պետք է ասի, որ խանգարում են, որ կառուցողական չեն, որովհետև այդպիսի խոսքա չէ, երբ ոչինչ չունես ասելու, մշտապես օգտագործում ես շաբլոն դարձած արտահայտությունները, նորմալ ենք նայում դրան, որևիցե խնդիր այստեղ չկա, այդպես էլ պիտի լիներ, որովհետև իշխանությունը մշտապես առաջնորդվում է այն սկզբունքով, որ ինքը ճիշտ է եւ երբևիցե չի սխալվում եւ բոլոր այն քայլերը, որ իրականացվում են, դրանք սխալ չեն, բայց մենք նաև այն սկզբունքով ենք առաջնորդում որպես ընդդիմություն, որ թույլ չտանք իշխանությանը շեղվելու գծից, մենք մշտապես արձանագրում, ընդդիմությունը հենց այդպիսի գործառույթ է իրականացնում փոխզսպման, նաև սթափեցման եւ հենց դրանում էլ կայանում է մեր հիմնական գործառույթը։ Դուք հարցին պատասխանեցիք մի հետաքրքիր բան նշեցիք, ես ուզում եմ շարունակել հարցով, իշխանություն գալու հեռանկարներ ունի այսօր Լուսավոր Հայաստանը։
Չեմ ուզում կանխատեսումներ անել, որովհետև նպատակ նաև ցանկացած ընդդիմության նպատակ, եթե ընդդիմությունը ոչ միայն ընդդիմությունը, հա, եկեք այսպես ասենք, նույնիսկ կարող են արտախորհրդանական ուժերն էլ ունենալ, ցանկացած քաղաքական ուժ, որը ձեռնոց է նետում քաղաքականության մեջ որոշակի քայլեր անելու, բնականաբար հեռանկարում նաև միտում ունի եւ նպատակ ունի իշխանություն դառնալու։ Կանխատեսումներ պետք չի անել, որովհետեւ մենք այսօր այնպիսի իրականության մեջ ենք ապրում, որտեղ չես կարող հաջորդ քայլը կամ հաջորդ օրը, նույնիսկ հաջորդ ժամը գուշակել, թե ինչ դեպքեր տեղի կունենան։ Մենք աշխատում ենք մշտապես ամբողջ եռանդով, փորձում ենք մեծացնել մեր թիմը, մեր համակիրների շրջանակը, նաև փորձում ենք ներգրավել պրոֆեսիոնալների, որոնք հետագայում մեզ կկարողանան օգնել որպես նաև ակտորներ, գործող անձինք, ովքեր օրինակի ենթադրենք, եթե մենք գանք իշխանության, իրենք կլինեն որպես ղեկավար օղակներ մեր կուսակցության կամ խմբակցության շրջանակներում։ Ես նախորդ հարցում, որ ասացի, ձեզ մեղադրում են եւ նալին, խփելու եւ մեխին, ինչ նկատի ունեի։ Օրինակ, բարբերաբար ձեր խմբակցության ղեկավարը եւ այլ падգամավորներ հայտարարում են, որ տնտեսությունը պետք է շնչի եւ պետք է թույլ տալ մարդկանց աշխատել, տնտեսությունը պետք է այսպես աշխատի, որպեսզի կարողանա հետագայում այսպես ճգնաժամից խուսափել, բայց հակառակ դեպքում նույն Էդմոն Մանուկյան հայտարարում է, որ օրինակ այս կամ այն լոկալ դեպքեր կան, որով առողջապահության նախարարությունը չի զբաղվում, շրջանակը չի պարզում եւ այլն։ Հիմա ինչպես աշխատեն այս մարդիկ, որպեսզի գոհացնեն ընդդիմությանը եւ առասարակ։ Դե գիտեք, իրողությունները նույն տեղում չեն կանգնում։ Երբ որ մինչ արտակարգ դրության հայտարարելը մենք անընդհատ ասում ենք, որ պետք է հրատապ սահմանները փակվեն, դա ելնելով իրողություններից էինք ասում, այսինքն այդ պահին իրավիճակը ամբողջ աշխարհում այնպիսին էր, գագաթնակետին էր հասել, որ հրատապ անհրաժեշտություն կար կաթվածահար, երևի թե կարելի է նաև այդպես ասել, կաթվածահար անել ամեն ինչ, կանգնեցնել, փակել սահմանները, մարդկանց արտակարգ ռեժիմի մեջ մտցնել, որովհետեւ սահմանափակվի տեղաշարժը, դրանով կանխենք։ Մեր գնահատմամբ այդ արտակարգ իրավիճակի հայտարարելը, նաև սահմանները փակելը բավականին ուշ եղավ եւ մենք ունեցանք այն, ինչ ունեցանք, այսինքն քաղաքացիների ազատ տեղաշարժը պատճառ հանդիսացավ նաև համաճարակի տարածմանը ամբողջ Հայաստանում։ Իսկ հիմա մենք երբ որ մատնանշում ենք, որ օրինակ կան ոլորտներ, որոնք որ պետք է դուրս բերել սահմանափակումներից, ելնում ենք նորից երկրում արկա իրավիճակից, այս պահին քաղաքացիների մոտ հասունանում է բողոքի այնպիսի ալիք, որ սոցիալական իրավիճակը արդեն թույլ չի տալիս, որ հենց այս ոլորտները օրինակ շարունակեն մնալ սահմանափակումների մեջ։ Նույն թեկուզ տրանսպորտին վերաբերվող սկզբում, որ ասում ենք օրինակ սահմանափակեք, այո, տրանսպորտը, որովհետև տեսնում ենք, որ մարդիկ մեծ կուտակումներով աշխատանքի են գնում եւ հենց դա կարող էր շատ ուժեղ համաճարակ բռնկել եւ ամբողջ Հայաստանը ավելի մեծաթիվ պատկեր ունենայինք, հա, բայց հիմա դինամիկան նույնն է, վարակվածների թիվ, օրական աճելը եւ այլն։ Հիմա ինչը փոխվեց։ Ըստ առողջապահության նախարարության դինամիկան կտրուկ աճ չի արձանագրում։ Եվ քանի որ այս պահին մենք ունենք քաղաքացիներ, ովքեր որ հիմնականում բողոքում են, որ սոված են, գումար չունեն, կոմունալները չեն կարողանում վճարել, անջատում են, տասնյակ հարյուրավոր այդպիսի քաղաքացիներ ամեն օր գրում են մեզ, մենք էլ փորձում ենք այդտեղ որոշակի ճանապարհներ գտնել եւ ասել, որ օրինակ մետրոն կարելի էր բացել, որովհետեւ քաղաքացին, որ օրվա հացի գումար չունի եւ երեխան սովի է մատնված, չի կարող ամեն օր տաքսիով գնալ աշխատանքի եւ փորձի որոշակի գումար վաստակի ընտանիքը պահելու համար։ Հանրային տրանսպորտը, գիտեք, այստեղ հիմնականում ճգնաժամային կառավարման մեջ է խնդիրը։ Շատ հանգիստ կարելի է կառավարել։ Եվ ասում են, չէ, լավ մենեջերից է կախված, թե ինչպիսի արդյունքներ կգրանցի, օրինակ կազմակերպությունը կամ ոլորտը։ Հիմա նույնն էլ այս բան ճգնաժամային կառավարման խնդիր մենք ունենք։ Մենք հավերժ չենք կարող արտակարգ
իրավիճակում մնալ, արտակարգ դրություն հայտարարել, փակել բոլոր ոլորտները եւ տեսնում են, որ քիչ-քիչ կառավարությունը նաեւ այս առումով քայլեր է անում այդ ոլորտներին որոշակի արտոնություններ կամ սահմանափակումներ հանի, որպեսզի կարողանան մարդիկ շնչեն։ Իմ կարծիքով սա ճիշտ է, բայց նաեւ դրան զուգահեռ պետք է համահունչ այլ քայլեր էլ արվեն։ Օրինակ, մեկը հենց մետրոյի բացելու հանգամանքը, որպեսզի մարդիկ գոնե կարողանան որոշ չափով իրենց աշխատավայրին ավելի մոտ լինեն։ Ես գիտեմ մարդիկ, ովքեր որ գրում են, որ կիլոմետրերով քայլում են, որպեսզի հասնեն աշխատավայր։ Սա մի քիչ այնքան էլ լավ երևույթ չէ եւ զարգացնում է բողոքը հասարակության շրջանում։ Մենք խոսեցինք կոմունալներից, այսպես կոչված կոմունալային տերորի վերջնաժամկետն այսօրը, երբ որ հանրությունը, հասարակությունը, քաղաքացիները պետք է պարտադիր կերպով իհարկե որոշակի շրջանակների բացառությամբ վճարեն իրենց գազի, էլեկտրաէներգիայի գումարները եւ սա այսպես սոցիալական բունտի կարծես թե հիմք կարող է հանդիսանալ, որովհետեւ ընդունենք, որ մարդիկ, որոնք որ ամիս եւ ավելի շարունակ գտնվել են կարանտինում, այսինքն ինքնամեկուսացման մեջ չեն աշխատել, որտեղից պետք է վճարեն այդ գումարները, այն էլ 2 ամսվա եւ պետությունը այնպես չէ, որ ամբողջությամբ փոխհատուցել է։ Հիմա ինձ հետաքրքիր այս հարցը մենք Գազպրոմի եւ ՀԵՑ-ի այս հայտարարությունները, որոշումները ինչ հարթության մեջ պետք է նախ դիտարկենք եւ իշխանությունը այս օրի ընթացքում կարծես թե լռում է, որովհետեւ պաշտոնական բացատրություն, մեկնաբանություն, գոչ չկա։ Դուք սա տարօրինակ չեք համարում։ Իշխանության կողմից բացատրություն եւ մեկնաբանություն չկա, պարզ է ինչու, որովհետեւ խնդիրը լուծված չէ, այսինքն անհրաժեշտ պայմանավորվածություններ ստերոքին չեն կարողացել ձեռք բերել ոչ ՀԵՑ-ի եւ ոչ էլ Գազպրոմի հետ։ Եվ դա էլ է նորմալ, որովհետեւ այնուամենայնիվ սրանք կազմակերպություններ են, որոնք թելադրում են իրենց օրակարգը եւ առանց հաշվի առնելու նաև երկրում տիրող իրավիճակը առաջնորդվում են զուտ սեփական շահով։ Հենց այստեղ է կայանում իր ամբողջ իմաստը իշխանության կառավարչական հմտությունների արտացոլման, երբ իշխանությունը կարողանար որոշակի նաև լծակների միջոցով համոզեր կամ կիրառեր լծակներ, որպեսզի այս կազմակերպություններին ստիպի անջատումներ չանեն։ Մյուս կողմից նաև պարզ է թե ինչու չի արվում, որովհետև այնուամենայնիվ բնակչության շրջանում կլինեն այնպիսի մարդիկ, ովքեր որ ենթադրաբար եմ ասում, հա, այդպիսի տվյալներ այս պահին չունեմ, զուտ վերլուծությունների արդյունքի կլինեն մարդիկ, ովքեր որ օրինակ ունեն հնարավորություն, բայց չեն վճարում։ Եվ այստեղ արդեն երևույթը ոչ միայն բացասական երանգ ստանա, այլ նաև բացասաբար կանրադառնա հետագայում այն քաղաքացիների վրա, ովքեր իրապես սոցիալապես անապահով են։ Իշխանության դերակատարումը հենց այստեղ պետք է լինի։ Երկար լռել չեն կարող, որովհետև քաղաքացիական պահանջատիրությունը եւ այդ բունտը, հա, որ մատնանշեցիք, այո, ամեն օր զարգանում է եւ ամեն ժամ քաղաքացիները պահանջում են, որպեսզի կոմունալների վճարումները հետաձգվեն։ Ոչ մեկ չի հրաժարվում։ Իրականում, գիտեք, հետաքրքիր միտում եմ տեսնում քաղաքացիների շրջանում, նույնիսկ այն մարդկանց, ովքեր որ օրինակ հեռակաձևով ճանաչում ես ու գիտես, որ սոցիալապես անապահով են, չեն հրաժարվում, ասում են ուղղակի տվեք ժամանակ, որպեսզի կարողանան աշխատեն վճարեն։ Բայց մյուս կողմից էլ պարտքերի կուտակումը հետագայում, որովհետև չկա երաշխիք, հա, օրինակ 2 ամիս հետո երկիրը ինչ տեմպով կսկսի զարգանալ, օրինակ աշխատատեղեր կլինեն, չեն լինի, որ բիզնեսները կզարգանան, որտեղ մարդիկ հնարավորություն կունենան աշխատանքի ընդունվելու եւ վճարելու կուտակված ուրեմն պարտքերը, որովհետեւ պարտքերը միայն դրանք կոմունալները չեն։ Մենք այսօր գիտենք, որ բնակչության ծանրակշիռ մեծամասնությունը օգտվում է վարկերից, վարկային կազմակերպություններից, բանկերից եւ այստեղ էլ մենք ունենք խնդիր։ Այստեղ եւս մենք անընդհատ խնդրում ենք, հայտարարություններ ենք տարածում, առաջարկներ ենք անում, որպեսզի բանկերը հետաձգեն, արձակուրդ տան վարկային կամ ինչ-որ մի լուծում տան, հա, քաղաքացիների բեռը թեթևացնելու, բայց նաև հասկանում ենք ռեալ իրականում պատկերը այնպիսին է, որ հետագայում կուտակումներ են լինելու, պարտքը կուտակվելու եւ քաղաքացիները շատ մեծ դժվարությամբ են կարողանալու եւ իշխանությունը այստեղ պետք է կարողանա բերի բավականին ծանրակշիռ մասը քաղաքացիների վրայից վերցնի եւ այն միջոցները, որոնք որ առկա են, իսկ միջոցներ մենք գիտենք, որ առկա են, հա, պետական բյուջեն այդ բյուջեի միջոցով կարողանա փոխհատուցել քաղաքացիներին։ Սա
ոչ միայն համազգային խնդիր է, սա համաշխարհային խնդիր է եւ պետք է հասկանալ, որ միայն Հայաստանը չի հայտնվել արտակարգ դրության մեջ, արտակարգ իրավիճակում եւ ճգնաժամային իրավիճակում եւ այս խնդրից մենք բոլորս միասին պետք է կարողանանք հնարավորինս լավ ձևով դուրս գանք։ Հիմա որոշ շրջանակներ կոմունալների հետ կապված ասում են, որ պետությունը պարտավոր է այս ամենը պետական բյուջեից վճարել, բայց մյուս կողմից արդյոք մենք ունենք այդ հնարավորությունները։ Իհարկե իշխանությունը հայտարարում է պարբերաբար, որ գումարի խնդիր չկա եւ այլն, փող եւ այլն, բայց արդյոք մենք այս պայմաններում, այս կարճաժամկետ լուծումներով կարող ենք հասնել հենց արդյունքի։ Տեսեք, հատկապես երբ իշխանությունը հայտարարում է, որ միջոցների խնդիր չունենք, այսինքն նշանակում է կա որոշակի բյուջեում գումար եւ այդ գումարը պետք է ճիշտ ձևով տնօրինել։ Այստեղ պետք է նաեւ նորից ճգնաժամային կառավարման շրջանակներում իշխանությունը կարողանա ճիշտ թիրախավորել, սեգմենտավորել հասարակությանը, որպեսզի բյուջեից հատկացված այդ միջոցներից, որոնք տրվում են ուրեմն կորոնավիրուսի ճգնաժամային կառավարման պետության կողմից աջակցության շրջանակներում, հասցեական գնան։ Այսինքն օգտվեն հիրավի սոցիալապես անապահով խաղը։ Փորձում են արել, իրենք ի սկզբանե հայտարարեցին, որ շատ խնդիրներ կան, այո, հասցեական է, բայց մենք այսօր ես օրինակ վստահ չեմ կարող ասել իրոք հասցեական է թե չէ, որովհետև ինքս ամեն օր առավոտից երեկո ստանում եմ նամակներ, որտեղ մարդիկ գրում են ունեմ 2-3 երեխա անչափահաս, չենք աշխատում, աշխատանքից ազատվել ենք, չունենք միջոցներ, բայց այդ մարդիկ զրկված են, շահառու չեն եւ չեն ստանում։ Եվ այս նամակներից դատելով արդեն հարց է առաջանում, իշխանությունը ինչպիսի թիրախավորում է արել։ Արդյոք իրապես գտել է այն քաղաքացիներին, ովքեր որ պիտի ստանային։ Եվ տեսնում ենք, որ այս պահին դեռևս ոչ։ Դա եւ համակարգի սխալն է։ Այո, իմ կարծիքով ծրագրային եւ համակարգային սխալ է։ Այսինքն այն ծրագիրը, որը ստեղծվել է եւ ներդրվել է, որի միջոցով քաղաքացիները փորձում են տվյալներ մուտքագրել, համակարգը այնքան էլ լավ չի աշխատում։ Գիտեք, Լուսավոր Հայաստան կուսակցության գրասենյակը այս օրերին վերջի 2-3 շաբաթների ընթացքում կազմակերպել է քաղաքացիների աջակցության, տեղեկատվական աջակցության ծրագիր, այսինքն երբ քաղաքացիները զանգահարում են, իրականում չեն պատկերացնում ինչպես պետք է անել, որովհետև օրինակ քաղաքացի կա, որը մուտքագրում է տվյալները եւ ոչ ճիշտ, ոչ կոռեկտ ձևով է մուտքագրում, համակարգը մերժում է, բայց բոլոր տվյալներով ինքը համապատասխանում է։ Կամ քաղաքացի կա, որ իր պատմածով օրինակ չի համապատասխանում, սակայն համակարգը ընդունում է։ Հենց այստեղից էլ հարց է առաջանում, արդյոք իրապես թիրախային է։ Փորձում ենք նաև այլ կերպ հավաքագրել տվյալներ, օրինակ ես ինքս այդպես եմ անում, հավաքագրում եմ բոլոր այն քաղաքացիներին տվյալները, ովքեր որ գրում են, որ օրինակ շահառու չեն, համակարգը չի ընդունում, մերժել է կամ պատասխան չկա եւ ուղարկում եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, որ գոնե այսպես էլ կարողանանք լուծում տալ։ Ոչ միայն լուծում, այլ իրապես նախարարությանը փորձել տրամադրել շահառու, իրական շահառու հանդիսացող քաղաքացիների տվյալները։ Ամեն դեպքում համակարգ արտակարգության պայմաններում է ստեղծվել եւ պետք է այս ամենը լինել եւ հույս ունենանք, որ առաջիկայում այս բացթողումները կլրացվեն։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, զրուցում է Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Կոստանյանի հետ։ Շարունակեք մնալ տան, իրադարձություններին հետևել Առաջին լրատվականի եթերում։